Ciaki, Voshaki, Kavnatsum, Tikin Avanesyan, Verchin ori tavyalneri masin khndrumen, asek. Shnorhakalutyun, Metsargov Anvarchapet, ayo, verchin shapatneri tendentsa mes hushum e vor menk gnum enk kayun navazman. Երեք ուրեմն թեստավորվել է 4759 քաղաքացի, նոր դեպքերը 946-ն են, ցավոք ունենք 24 մահ։ Այս պահին Հայաստանում պարոն վարչապետ շրջանառվում է Օմիկրոն շտամի B1-1 եւ B1-2 ենթաշտամերը, մենք ամեն շաբաթ ընտրանքային հետազոտություններ ենք իրականացնում եւ կարծես դելտա շտամը իսպար դուրս է մղվել Օմիկրոն շտամի ազդեցության ներքո եւ այո ընդհանուր առմամբ իհարկե մենք տեսնում ենք այս շտամի նվազ ուրեմն հիվանդացության խստություն, բայց միևնույնն է այն քաղաքացիները, ովքեր որ պատվաստված չեն, ունեն քրոնիկ հիվանդություններ, մենք ունենում ենք նաև ծանր դեպքեր եւ ինչպես տեսնում ենք ունենք մահվան դեպքեր, այնպես որ այո, պետք է այս առումով պատվաստման առումով մեր զգոնությունը շարունակենք պահպանել եւ մանավանդ տարեց քաղաքացիների եւ քրոնիկ հիվանդություններով քաղաքացիների պատվաստումները օր առաջ կազմակերպենք։ Նշեմ, որ 65-ից բարձր քաղաքացիների պատվաստումների մասով մենք ունենք արդեն 40% ցուցանիշ, որը վերջին 1-2 ամսում բավական աճել է, բայց մենք բոլոր ջանքերը ներդնում ենք ավելացնելու։ Մենք այս պահին ունենք առաջին դեղաչափը ստացած 1.080.715 քաղաքացի, որը կազմում մեծահասակ բնակչության 47.9% եւ երկրորդ դեղաչափը ստացած, այսինքն ամբողջությամբ պատվաստված 905.624 քաղաքացի, որը կազմում է 40%-ը։ Իրականացնում ենք նաեւ երրորդ խթանիչ դեղաչափով պատվաստումներ, ունենք արդեն 20.169 քաղաքացի, որոնք որ ստացել են բուստեր դեղաչափը։ Հիվանդանոցների ծավալման մասով պարոն վարչապետ զեկուցեմ, որ հաջորդ շաբաթվանից այս տենդենցի շրջանակներում մենք կգնանք արդեն հետ ծավալման աշխատանքներին եւ որոշակի մահճակալների կրճատման ընթացք կսկսենք։ Այսքան շնորհակալություն։ Մեր հիմնական նորությունն այն է, որ ըստ էության մենք ամենօրյա թվերի հաստատուն նվազում ունենք վերջին շաբաթվա ընթացքում մի փոքր ավել։ Ես ուզում եմ հիշեցնել, որ օմիկրոնի մուտ գործելու դեպքում, ինչպես եւ մենք սպասում ենք, օրական հաննախադեպ թվեր ունեցանք մինչեւ 4500-4500-ի կարգի, բայց դրանից հետո մեր թվերը կայուն նվազում են եւ հիմա ըստ էության ստացվում է, մեր մասնագետները ըստ էության մեզ ասում են, որ այդ նվազման տեմպը շարունակվելու է, ճիշտ ենք հասկանում։ Եվ հիմա փաստորեն մենք քննարկում ենք նաև դիմակների պարտադիր կրման պահանջը հանելու հարցը, եւ այսինքն նույնիսկ փակ տարածքներում մենք պարզապես դիմակը ոչ թե պարտադիր կրման ռեժիմում կունենանք, այլ խորհուրդ կտրվի ուղղակի կրել դիմակ։ Բայց ես ուզում եմ հասկանամ, մեր կանխատեսումը նվազման, այսինքն մենք վստահ ենք, որ նվազումը անշրջելի է լինելու, որովհետև ճիշտ չի ստացվի, եթե մենք դիմակների կրման պահանջը հանենք ու դրանից հետո նորից թվերի աճ ունենանք։ Ես մանրամասն վերլուծվել է այս իրողությունը։ Պարոն վարչապետ, հիմնվելով մեր տվյալների վրա մենք նաև կանխատեսում ենք անում եւ վերարտադրողության ցուցանիշի հիման վրա, այո, կանխատեսում ենք, որ առաջիկայում եւս այս նվազման տենդենսը պահպանվելու է։ Մենք նաև մեր սահմանափակումները դիտարկում ենք համահունչ նաև թե այլ երկրներում հակահամաճարակային կանոնների ինչ վերանայումներ են լինում, իհարկե մասնագիտական ԱՀԿ-ի եւ այլ խորհրդատվությունները, եւ այս շաբաթվա ընթացքում այս տենդենցի պահպանման շրջանակներում մենք, ինչպես նշեցիք, նայում վերանայելու ենք որոշ սահմանափակումներ, այդ թվում դիմակների կրումը որոշ հաստատություններում, ինչպիսին օրինակ բժշկական կենտրոնները կմնան պարտադիր, որովհետև այնտեղ ունենք բարձր ռիսկայնություն, եւ
ընդհանուր առմամբ մեր քաղաքականությունը կլինի խորհրդատվական բնույթի, որ քաղաքացիները պահպանեն դիմակների կրումը, երբ որ գտնվում են այլոց հետ այսպես փակ տարածքում շատ մարդկանց շրջանում, բայց պարտադիր բնույթ կրելու մասով վերանա